Harika Luz, merai sobalai training, ask me like kenaing, yes sobat nem ripatan nyai integration manager. I saw men to hirin galeng, Natalie Nasipianin, Iris Business Incubatory Program Coordinator, ye hagok matkisin, ye grof Iris Business Incubatory, ye grof kuni resident. Shach nora galeng bor I saw men like kenaing a kutna bik. Gıxıntren, Natalie, gnergayasnek, Iris Business Incubator-ին, ինչպես է սկսավ եւ մինչեւ հիմա ինչ achievement-ներ ունի հասել։ Շնորհակալություն ծավալ հյուրն կարելու համար եւ ընդհանրապես կազմակերպելու այս արցան հանդիպումը։ Շնորհակալություն Հակոբ, որ մեզ հետ ես։ Մեծ սիրով կներկայացնեմ Iris Business Incubator-ի ստեղծման եւ նպատակի մասին։ Մենք հիմնադրվել եւ սկսել ենք գործունեությունը 2019 թվականին, ֆինանսավորվելով Եվրամիության, Ավստրական Կարմիր Խաչի եւ Ավստրական Զարգացման Գործակալության կողմից ծրագիրը դա Iris ծրագիրն է, որը ավելի մեծ ծրագիր է, մենք դրա տնտեսական կոմպոնենտն ենք ներկայացնում որպես Iris Business Incubator, իսկ ավելի մեծ ծրագիրը դա Iris ծրագիրն է, որը որ տեղացիների, սիրահայերի եւ տեղացիների դիմակայության բարձացում ծրագիրն է, հակիրճ Iris նպատակն է Հայաստանում բնակվող սիրահայերի տնտեսական ինտեգրումը բնականաբար առանց տեղացիների դա չէր կարող իրագործվել եւ այդ իսկ պատճառով մեր դիմորդները, մասնակիցները եւ բնապրեզիդենտները նրանք թե տեղացիներ են եւ թե բնականաբար սիրահայեր։ Նաեւ ցանկանում ձեզ տեղեկացնել, որ սիրահայերից բացի մեզ կարող են դիմել եւ դիմում են եւ հանդիսանում են այդ թվում նաեւ ռեզիդենտ այլ հայրենադարձ վերադարձածներ, այդ թվում լիբանանահայեր, Ռուսաստանից եւ այլ երկրներից վերադարձածներ, տեղահանվածներ, ընդհանրապես այն մեր հայրենակիցները, ովքեր որ սկսել են գործունեություն ծավալել Հայաստանում եւ ամենաառաջնայինը ցանկանում են կամ արդեն սկսել են բիզնես գործունեություն ծավալել Հայաստանի Հանրապետությունում։ Եթե թույլ կտա շողի գնեսովակ, ես կկիսեմ իմ էկրանը, որտեղ ես կներկայացնեմ Iris Business Incubator-ի նաև մասին, ահա, կարծես եղավ, ահա, ես ինչ-որ տեխնիկական խնդիրներ ունեմ, ոնց որ, երևում է իմ էկրանը։ Շատ բարի։ Տեսեք, ինչ է Iris Business Incubator-ը եւ մենք ինչով ենք ընդհանրապես զբաղվում։ Iris Business Incubator-ը առաջարկում է բիզնեսի աջակցության ամբողջական շղթա, որը իրենից ներկայացնում է, ենթադրում է դասընթացների, քոուչինգի, մենթորինգի եւ բնականաբար ֆինանսավորման կոմպոնենտները։ Մենք նաեւ մեր ռեզիդենտներին առաջարկում ենք նաեւ համաշխատանքային տարածք, որը դա մեր գրասենյակն է եւ այն մեր մասնակից ռեզիդենտները, ովքեր որ արդեն ընդունվել են մեր ակադեմիա եւ նաեւ արդեն ֆինանսավորվել են դառնալով ռեզիդենտ, նրանք կարող են օգտվել մեր համաշխատանքային տարածքից իրենց հանդիպումները, ադմինիստրատիվ այլ գործառույթներ իրականացնելու համար։ Մեր նպատակն է օգնել եւ օժանդակել սիրահայերին, վերադարձած մեր հայրենակիցներին, ինչպես նաեւ տեղացիներին գրագետ բիզնես անել ՓՄՁ ոլորտում Հայաստանի Հանրապետության տարածքում եւ դրա համար մենք առաջարկում ենք թե ակադեմիական փուլի շրջանում գրագետ գիտելիքներ ձեռք բերել եւ թե այնպես ինչպես նաեւ քոուչինգ եւ մենթորինգ եւ նաեւ արդեն ամենավերջում ֆինանսավորում։ Կարող եմ նաեւ մեր առաջի փուլի ինկուբացիոն փուլի արդյունքներից սկսվել ձեզ հետ։ Երկրորդ փուլի արդյունքները դեռ ամփոփման փուլում են, այնպես որ ես իրոք ներկայացնեմ առաջին փուլի արդյունքները։ Առաջին փուլի մեր հայտադիմումների վերջնաժամկետը դա 19 թվականի դեկտեմբերին էր եւ ըստ մեր տվյալների այդ ժամանակ առաջին փուլի ժամանակ վստիմել են 600 մասնակի դիմորդ, դիմում հայտադիմում ենք ունեցել, որից 106-ն են անցել առաջին նախընտրական փուլ՝ հրավիրվելով բիզնեսի մոդելավորման դասընթացներին երեք ծրագրերի շրջանակում, այնուհետև այդ 160-ից 73-ը արդեն ընդունվել են ակադեմիական փուլ, 2-2.5 ամիս դասընթացներից հետո արդեն կարելի ասել նրա ավարտին 44 հոգի, 44 բիզնես ՓՄՁ ֆինանսավորվել է։ Ես համոզված եմ, որ դուք ունենաք այլ հարցեր, սիրով կլսեմ ձեր հարցերը եւ կշարունակեմ իմ ներկայացումը։
Շատ շնորհակալ եմ Նատալի։ Հիմա հարցը Հակոբին։ Հակոբ, ինչպես քիչակ ծրագրի մասին, քիչ մը գպատմեք application process-ը, թիմումը, ինչպես նաև գրնակ ձեր խորհուրդը, իսկին ովքեր ուզեն թիմել թեպի ծրագիր։ Այո, ողջույն բոլորին, ողջույն ծովակ Նատալի։ Նախ շնորհակալ եմ այսպիսի միջոցառման կազմակերպելու համար եւ ասեմ ողջույն Ստեփանագերդից, ես հիմա Արցախում եմ։ Եվ իդեպ նշեմ, որ Իրիսը ճանաչված որպես, ինչպես նշեց Նատալին, դա գրագետ, պրոֆեսիոնալ բիզնես ծրագիր գրելն է, եւ դա զգացի ես, երբ դիմեցի արդեն մի քանի ամիս առաջ, ես ինչպես իմացա սոցիալական ցանցերում Իրիս, ասենք, իրազեկման դեսահոլովակները կամ պատրաստում է ինչ որ սոցիալական ցանցերում լրատվամիջոցների միջոցով, այսինքն իր ինֆորմացիան տարածում է, ես այնտեղից, այսինքն, կտա այս հայտարարությունը, ու մի քանի ամիս առաջ արդեն դիմեցի որպես բիզնես ստարտափ, ես ինքս գրթությամբ եմ զբաղվում, փասախոսում եմ, բայց ուզեցի ինչու՞ չէ գրթությունը հենց օգտագործեմ բիզնեսում, եւ մի այսպես ծավալ ստեղծեցինք, որը ինքը բիզնես կոնսուլտինգ մոդել է, որը մենք Median Production-ը օգտագործում ենք Covast-ի տեղական արդատությունը միջին արևելքի երկրների հանրության համար, ու հենց երկու հանրության միջև կամ երկու գործարար կամ արդատրողների կամ արդատրող եւ սպառողների միջև կապեր ենք ստեղծում, եւ մեր արդեն բիզնեսը հենց այդ մոդելնա, որ B2B նման մենք երկու մարդկանց միջև կապը պահում ենք, հաստատում ենք, եւ ինչու՞ չէ մենք գայուն հարթանք ստեղծելն է, դա է մեր նպատակը, մեր տեղական արդատությունը, մեր Հայաստանը, այսինքն իրազեկենք միջին արևելքի երկրներում։ Իդեպ նշեմ, որ ինչպես նշեց Նատալին, ես կարող եմ հավաստի ասեմ եւ երաշխավորեմ, որ դա ես մի քանի ծրագրեր դիմել եմ, բայց այսպիսի ծրագիր, որ պրոֆեսիոնալ բիզնես պլան գրելը, եւ միան գրելը չի, այլ առաջնորդում է, որ դու գրես այդ բիզնես պլանը, այսինքն գան կոչեր, այստեղ ողջունում եմ իմ կոչին Միշան Բողոսյանը, որը քեզ, այսինքն ամեն մի կոչ քեզ պատրաստում է, որ դու գրես մարքեթինգի, օրինակ, մասը, ֆինանսական մասը, արդատրական, եւ ասենք ինչ որ քեզ ուղղորդում է եւ առաջնորդում է, որ դու գրես այդ բիզնես պլանը։ Այսպես ծովակ, եթե ես պատասխանեցի քո հարցին։ Ընդհանուր պատասխանեցի, բայց մի քանի իսկ դուք ինչ խորհուրդ կտաք մարդկանց, որ խուսափեն ներ եւ չնել նախքան թիմերը։ Դուզ ան դոնց ասանք սեն։ Թիմերը։ Տեսեք, հա, շատերը, ես անշուշտ մեծ փորձ չեմ կարող ասել, որ ես ունեմ բիզնեսում, բայց կարող եմ ասել բիզնեսը նախ եւ առաջ դու պետք է իմանաս, թե ինչ է խնդիր ունես, այսինքն դու պետք է խնդիրի լուծման կամ լուծում գտնես ինչ որ միջավայրի, ինչ որ քո միջավայրի մեջ, հետո այդ խնդրի լուծումը, որ գիտես կամ կոնե գաղապարը գիտես, բայց չունես գիտելիք եւ չունես իրականացումը այդ գաղապարին, դա արդեն կուքա Իրիսը, որ Իրիսը քո գաղապարը, այդ խնդիրը լուծման գաղապարը իրականացնում է, իրականացնում է ինչպես, իրականացնում է քեզ սովորեցնում է այդ դասերը, այսինքն անցնում ես տուն հաշվապահություն, ֆինանսական, ինչպես նշեցի, ես գսպում, որը ընդհանրապես առհասարակ մարդ չգիտե, ես չէի գիտե, օրինակ հաշվապահությունը կամ հարգային կամ օրենսդրությունը, օրենքները Հայաստանի մեջ, այստեղ անշուշտ ուզում եմ խրախուսել մեր Սիրիա հայերին եւ Լիբանա հայերին կամ ընդհանրապես հայրենաթարցներին, որ մեկ անգամից բիզնես սկսելը առանց իմանալու օրենքները, առանց իմանալու նրբությունները այդ միջավայրի, առանց իմանալու market research-ը, այսինքն շուկայի ուսումնասիրությունը, ես խորհուրդ չեմ տալ, որ սկսեք բիզնեսը, քանի որ հետո կընդհարգվիք ցախողությամբ, հետո գասեք երկիր չի, ես գնացի, թողեցի Հայաստանը, դրա համար ավելի լավ է, որ գնաք Իրիս, որ քեզ կպատրաստե, ես քեզ կտամ, այսինքն ես ասելով Իրիսը,
գտա քեզ այդ իրազեկումը, այդ ինֆորմացիան, առաջնորդությունը եւ քեզ կօգնի, որ դու գրես քո բիզնեսը, քո խաղապարը իրականացնես որպես թուղթի վրա, քանի որ շատերս խոսում ենք, որ հա, ունեմ ես բիզնես, կա, ունեմ ես խաղապար, բայց միան ունենալով չի, այլ պետք է կործես եւ աշխատես։ Հետո գրես թուղթի, հետո պլյուս որ ինքը ունի, որ ինքը ֆինանսավորում է տալիս եւ ցեզի ասեմ, որ ֆինանսավորումը այդքան քիչ չէ բիզնեսը սկսելու։ Հիմա ես չեմ ուզում ասեմ մասը, կարծում Նատալին ավելի շատ կսե։ Այո, խորհուրդ կտամ, որ եթե ունես խաղապար, եթե ունես ինչ որ միտք սկսելու բիզնես Հայաստանի մեջ, միանշանակ կարող ես դիմել Իրիսին եւ քեզի կողորթե, որ քեզ դառնաս ինչու՞ չէ անհատ ձեներից եւ անհատ ձեներից հետո ասված դա միլիարդներ գվաստագես եւ կդինես որպես մեծ կորցարար եւ ինչու՞ չէ դու արդեն կոգնես այլ անհատ ձեներեսներին։ Շատ շատ շնորհակալ եմ հագով։ Նաթալի, գխտրեմ ավելի մանրամասն փաստացեք կորցընթացը ընդրության եւ ինչ քրայտերիա պետք է մարդ ունենա, որ իգ կարողանա դիմել ավելի մանրամասն։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Հակոբին այսքան մանրամասն եւ մանրակրկիտ ներկայացնելու համար։ Բնավ իլերումն ուղակի Հակոբի ասացի, այնուհետեւ ձեր հարցին կանդառնամ, ժողովրդ։ Իրավոք այդպես է, տարբեր երկրներում տարբեր ձևով են վարում բիզնեսը եւ Հայաստանն էլ իր կոնցեպտուալ տարբերություններ ունի եւ այո, Հակոբ ջան, շատ ճիշտ ես, որ Իրիս բիզնեսին կպատրա հաշվի առնում Հայաստանի Հանրապետության տարածքում ԽՄՑ ոլորտում բիզնես անելու առանձնահատկությունները եւ մեր ակադեմիայի շրջանում, ակադեմիական փուլում մեր մասնակիցների հետ աշխատում են 5 փորձագետներ, որոնցից մեկը որոնցից են մարքեթինգ, իրավական, հաշվապահական, ֆինանսական եւ բնականաբար բիզնես գործառնությունները։ Եվ յուրաքանչյուր փորձագետ իր մասով իր մեծ ներդրումն է ունենում մասնակիցների հետ իրենց բիզնես պլանի այդ հատվածների մշակման եւ վերջնականացման գործում։ Տեսեք, ինչպես է մեր ընթացքը, հա, երբ որ մենք դիմում ենք, ահա, սա մեր ընթացակարգն է ամբողջ process-ի։ Այս բայի դրությամբ մենք գտնում ենք ներգրավման փուլում, դրա շրջանում մենք իրազեկում ենք եւ հնարավորինս հասանելի ենք դառնում մեր թիրախային խմբերի համար, մեր թիրախային խմբերի մասին մի քիչ հետո ավելի մանրամասն կներկայացնեմ, դրանցից էին այդ նաև մեր հայրենադարձ հայրենակիցները, ինչպես նաև տեղացիները շատ կարևորություն ենք տալիս համայնքներին, այսինքն մարզերից էլ մենք բավականին շատ դիմումներ ունենք, եթե ոչ կեսից շատ 50%-ից ավելի թե դիմումի հայտադիմումների ընդունման փուլում եւ թե արդեն ակադեմիական փուլում, այդ թվում նաեւ ֆինանսավորման փուլ հասածների մասին է խոսքը։ Ներգրավման փուլի ընթացքում, երբ որ վերջնաժամկետը հայտադիմումների ավարտվում է, որը այս պարագայում մեր երրորդ հայտադիմումների ընդունման երրորդ փուլի վերջնաժամկետը հուլիսի 10-ն է, նախնական հունիսի 30-ից մենք տեղափոխել ենք հուլիսի 10-ը։ Եվ դրանից հետո ստացված հայտադիմումները անցնում են նախընտրական ընտրություն։ Տեսեք, այստեղ արդեն ես ինչպես ներկայացրեցի առաջի քոլի առաջի հայտադիմումների ընդունման փուլի տվյալները, ընտրվում են 160 նախնական, առաջին նախնական փուլը անցնում են 160 դիմորդներ։ Այդ 160 դիմորդները այնուհետև հրավիրվում են բիզնեսի մոդելավորման դասընթացի։ Առաջին փուլում, նախընտրական փուլում հայտադիմումների ընդունման դրա նախորդող հաջորդող նախընտրական փուլում գնահատվում են բիզնես գաղափարները միայն։ Այսինքն ընտրական հանձնաժողովը նա նայում է բիզնեսի իրականանալիությունը, ինչքանով է ինքը արդյունավետ եւ այլն, չափանիշների մասին մի քիչ հետո կասեմ ավելի մանրամասն։ Այնուհետև երկրորդ փուլը նախընտրական, դա բիզնեսի մոդելավորման դասընթացն է, business model canvas ասածը, միջազգային ընդունված տերմինը։ Այստեղ մասնամեր դիմորդները սովորում են գրել իրենց business model-ի կտավը, ավելի են մանրամասնում իրենց business գաղափար եւ այնուհետեւ դա ներկայացնում են ժյուրին, նախապես անցնելով ինչպես ներկայացնել ձեր business model-ի կտավը ժյուրին pitching-ի դասը։ Մենք ունենք բազմազան եւ բազմապիսի դասընթացներ
այգում նաև նախընտրական փուլում, այնուհետև ներկայացնելուց հետո ժյուրին, 7 անձից բաղկացած ժյուրին ընտրում է թե քանի մասնակից 3 ծրագրերի շրջանակում, քանի մասնակից է հրավիրվում իրիս բիզնես ինկուբատորի ակադեմիա։ 2-2.5 ամիս բավականին ինտենսիվ դասընթացներ են մեզ մոտ տեղի ունենում տարբեր խմբերով։ Կարելի է ասել շաբաթվա կտրվածքով յուրաքանչյուր ծրագրի մասնակից մի քանի անգամ, մի քանի ժամով դասերի է լինում։ Եվ հաշվառելով, որ մեր հայտատիմների ընդունման առաջի փուլի շրջանը հենց համընկավ COVID-ի համավարակի բռնկման և դրա սահմանափակումների հետ, մենք շատ արագ կողմնորոշվեցինք և անցած գրասենյակում ակադեմիական փուլը փոլի փոխարեն մենք անցանք առցանց օնլայն տարբերակին և բավականին արդյունավետ է և կարող եմ նաև նշել զուտ այն պատասխաններից և արձագանքներից, որը ստացել ենք մեր մասնակից ռեզիդենտներից, մեր բիզնեսով զբաղվող, զբաղված դիմորդ մասնակիցները, ինչպես նաև մարզերի մեր դիմորդ մասնակիցները, նրանք շատ հարմար էր օնլայն տարբերակը, այնպես որ մեր ակադեմիական փուլը առցանց օնլայն է լինելու։ Մի խոսքով, 2.5 ամիս հետո մոտավորապես սկսվում է նաև բիզնես պլանների pitching-ը, ներկայացումը ժյուրին, եւ այ այդտեղ արդեն ժյուրին, էլի 7 անձից բաղկացած ժյուրին որոշում է, լսելով բիզնես պլանները, որոշում է, թե տվյալ ակադեմիական փուլում ներգրավված մասնակիցներից ովքեր են ստանում ֆինանսավորում եւ ում հետ ենք մենք շարունակում։ Ինկուբացիոն փուլն է դա։ Այս ընթացակարգերի մեջ ինկուբացիոն փուլի մեջ ներառված են նաև ակադեմիական փուլի ավարտից հետո գրեթե 6 ամիս մեր ռեզիդենտ մասնակիցների հետ շատ ինտենսիվ եւ մանրակրկիտ աշխատում են իրենց համակարգող քոուչերը, որպեսզի նրանց բիզնեսները ըստ իրենց բիզնես պլանի առաջնորդվեն, ֆինանսավորումը ստանալուց հետո ֆինանսավորման միջոցների ճիշտ տեղաբաշխման եւ օգտագործման, այսինքն այդ ինկուբացիոն հենց հիմնական կլասիկ դասական ինկուբացիոն փուլն են անցնում եւ այնուհետեւ աճ եւ զարգացում փուլն է, որի ընթացքում մենք մեր ռեզիդենտներին բաց չենք թողնում, նրանց համար լայն հնարավորություններ ենք մշակում, որպեսզի առաջարկենք, դրանցից են նաեւ արտահանման հնարավորություններ, կարելի ասել եւ ընդհանուր մենթորինգ ծրագիրը նույնպես ներառվում է աճ եւ զարգացում փուլում, որի շրջանում մենք կապում ենք այդ ոլորտի գիտակներին մեր ռեզիդենտների հետ եւ հակառակը, որպեսզի նրանք կարողանան այն լավելի խթանեն եւ կառնասնեն իրենց բիզնես գործառնությունները։ Այս ընդհանուր ընթացակարգերը իլյուստրացիայի տեսքով այսքանը, եթե կարող եմ շարունակել, կարող եմ նաև ներկայացնեմ մեր թիրախային խմբերը, թե ովքեր են մեր թիրախային խմբերը եւ ով կարող է մեզ դիմել ըստ ծրագրերի։ Նախքան դրան անդրադառնալու ուզում եմ շատ արագ ասեմ, որ մենք 3 ծրագիր ունենք՝ Spark, Build եւ Start ծրագրերը, եւ Spark ծրագիրը դա ինքնազբաղվածներին ուղղված ծրագիր է։ Ինչ ասել է դա։ Տեսեք, այստեղ մենք ունենք նշված առաջնային ոլորտների խմբականակներ։ Առաջին ծրագիրը ավելի շուտ առնչվում է այն դիմորդներին, ովքեր որ մեր սիրահայ, լիբանանահայ վերադարձած հայրենադարձ հայրենակիցներն են, ովքեր որ առավել ակտիվ ներգրաված են ոսկերչության, սննդի սպասարկման, մշակման, կոշիկի արտադրության, դառնագործ արհեստներով եւ ստեղծարար ոլորտներով։ Այսպեսի մի օրինակ ասեմ, բավականին դիմորդներ ունեցել ենք եւ նականապար նաեւ մասնակիցներ, ովքեր որ տանը համով-համով թվածքներ, թվածքապլիտներ կամ տեսաֆաբրիկացիան են պատրաստում եւ այն հանձնում են, հա, այսինքն մեր ծրագիր դիմելով այդ անձին կարող են մեկ քայլ առաջ զարգանալ, գրանցել իրենց ֆինանսավորում ստանալու պես, պարտադիր պայմաններից մեկն է, որ մեր ռեզիդենտները պետք է անպայման գրանցեն կազմակերպայինական որևէ շահույթ հետապնդող ձևով, այսինքն այդ անձին գրանցում են իրենց գործունեությունը, այնուհետև իրենց մեկը սարքում են, դարձում են երկու, այսինքն այդ ճանապարհը այից է, ավելի են իրենք զարգացնում իրենց բիզնեսը, ավելի են
ուսումնասիրում են, ավելի խոր ուսումնասիրում են, թե ինչպես կարող են իրենց շուկան ընդլայնել, եւ բավականին արդյունավետ ծրագիր է, եւ դրա համար մենք ունենք նաեւ ֆինանսական մոդել, ֆինանսական մոդելը ինքնազբաղվածներ, այսինքն Spark ծրագրի պարագայում, դա դրամաշնորն է մինչեւ 1.8 միլիոն դրամ։ Ասեմ նաեւ, որ մեր Spark ծրագրին կարող են դիմել նաեւ այն անձիկ, ովքեր որ բիզնես գաղափարի բավերացման փուլում են գտնվում։ Ինչ ասել է բիզնես գաղափարի բավերացում փուլ։ Եթե դու ունես բիզնես գաղափար եւ դրա շուրջ որոշակի աշխատանք ես իրականացրել, ուսումնասիրել ես շուկան, մոտավորապես գիտես քեզ ինչքան գումար է անհրաժեշտ, որպեսզի անես ինչ, արդյոք այն բիզնես գաղափարը, որը որ դու պլանավորել ես, մտածում ես իրականացնես, դրա կարիքը ընդհանրապես կա Հայաստանում, պահանջարկ կա թե ոչ, նմանատիպ գործունեություն էլով է, որոշակի աշխատանք է ստանում, ուսումնասիրում ես քո բիզնես գաղափարը, հենց դա մենք անվանում ենք բիզնես գաղափարի վավերացման փուլ։ Այսինքն, եթե դու ունես բիզնես գաղափար եւ ուզում ես այն իրագործել, Spark ծրագիրը քեզ համար է։ Նաեւ մենք ունենք Build ծրագիրը, արդեն ստարտափերի եւ ԽՄԾ-ների համար է դա, նրանք պարտադիր չի, որ գրանցված դեռ լինեն, այսինքն ստարտափի նկատի ունեմ, չնայած որ ինքը հայտեկ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի տերմին է ավելի շուտ, բայց մենք այն սիրում ենք կիրառել ԽՄՑ ստարտափ ձևաչափով, այսինքն եթե դու փոքր եւ միջին ձեռնարկություն ես, դեռ գրանցված չես, բայց միտում եւ նպատակ ունես այն ավելի կայուն դարձնելու, ապա Build ծրագիրը քեզ համար է։ Մինչև 3 տարի գործունեություն ծավալելու պարագայում պարտադիր չի լինի գրանցված, սակայն կարող է լինել նաև գրանցված, համեցեք դիմել բիզնես Build ծրագիր։ Դրա ֆինանսավորման մոդելը դրամաշնորի եւ փոխառության համադրությունն է, մինչև 7 միլիոն դրամի չափով։ Եվ բնականաբար մեր երրորդ ծրագիրը դա Start ծրագիրն է, արդեն գործող ԽՄՆ-ների համար է դա, 3-ից ավել տարի գործող, սակայն տարեկան շրջանառությունը չպետք է գերազանցի 100 միլիոնը։ Այս պարագայում դրա ֆինանսավորման մոդելը միայն փոխառություն է, ելի 7 միլիոն դրամի, մինչև 7 միլիոն դրամի չափով։ Մեր ԽՄՆ-ների, մեր այս 3 ծրագրերին, այս 3 ծրագրերն է բաց են մեր հայնադարձ հայրատիսների համար, կարող են հանգիստ դիմել։ Երևի մի քիչ այլ ոլորտներից ասեմ, նո առաջի ոլորտի մասին արդեն ասացի, առաջի ոլորտի առաջնային ոլորտներից առաջին խմբականակի մասին արդեն ասացի, երկրորդը ԽՄՆ-ների զարգացման ՀՀ ռազմավարական ոլորտներն են՝ գյուղատնտեսություն, արտադրություն եւ վերամշակում, տուրիզմ եւ հյուրընկալություն եւ այլը, եւ երրորդը, որը կուզենայի մատնանշել, առանձնացնել, դա նորարար եւ սոցիալական ազդեցություն ունեցող բիզնես նախաձեռնությունների ոլորտային խումբն է։ Ինչ ասել է նորարար իրիս բիզնես ինկուբատորի շրջանակում։ Նականապար ԽՄՁ ոլորտը ինքը դու չես կարող, այսպես ասած, հեծանիվ նորից ստեղծել, հայտնի արտահայտություն է, բայց քո բիզնեսը ինչպես էլ ավելի նոր ձևով ներկայացնես, ինչ նոր գործիքակազմ կիրառես, որպիսի այն ավելի կենսունակ եւ կայուն լինի, հա, եւ սոցիալական ձեռնարկություն, սոցիալական ազդեցության կոմպոնենտը դա հենց ձնեին է վերաբերվում, սոցիալական ձեռնարկությունները սիրով մենք ընդունում ենք այդ հայտադիմումները, կարող եք հանգիստ մեզ դիմել, նախ ինիկատիվ ունենալը, որ դուք պետք է նաև այդ թվում շահույթ հետապնդեք։ Այսքանը առայժմ, սիրով կհարցնեմ ձեր, սիրով կլսեմ հարցերը, եթե ինչ-որ բան բաց եմ թողել, Շողը ջան, կարող ես ինձ ուղղել, հուշել մասնակցության պայմանների մասին, երևի ավելի ճիշտ կլինի ասեմ։ Տեսեք, մեր ծրագրի շրջանակում, թե ակադեմիական փուլում, եւ թե դրանից հետո, ընդհանրապես բիզնես մոդելի կտավի մշակման, պատրաստման, այդ թվում նաեւ դասընթացները եւ բիզնես պլանը ինքնին պետք է լինի հայերեն լեզվով, անկախ դա արևելահայերենը թե արևմտահայերենը։ Այնպես որ պարտադիր պայմանները դա հայերենիկ իմացությունն է, պարտադիր չի գերազանց իմացություն լինի, կարևորը գրել, կարդալ, շփվել, հասկանալ, այդ չափը բավարար է, որ այնքանով որ դուք կարողանաք գրեք անձամբ ինքնուրույն գրեք ձեր բիզնես պլանը,
Եվ համակարգչից օգտվելու հմտություններին ենք մենք նաև ուշադրություն դարձնում, ինչպես մի քիչ առաջ նշեցի, մեր ակադեմիական փուլի դասերը անցնում են առցանց տարբերակով եւ հնականաբար մեր մասնակիցները պետք է կարողանան դիապետեն առցանց դասերին մասնակցելու եւ համակարգչից օգտվելու այդ հմտություններին եւ գործիքներին, soft գործիքներին, այսպես ասած, ինչպես նաև էլեկտրոնային փոստի հաղորդակցվելու հմտությունը նույնպես կարևոր է, քանի որ մեր մասնակիցները շատ-շատ են, իսկ ադմինիստրատիվ գործառույթը շատ քիչ քանակի անձիկ են մեր դասենյակում իրականացնում եւ այդքան հեռախոսազրույցներ եւ ֆիզիկական հանդիպումները բավականին ժամանակատար եւ ժամանակածախս են, այնպես որ մեր բոլոր կոմունիկացիաները մենք անում ենք էլեկտրոնային փոստի միջոցով։ Այսքանը թերևս, ուրախ կլնեմ այլ հարցերին պես պատասխանել, համեցեք։ Նաթալի ջան, մենք արդեն հարց ունենք, չնայած բավականին լավ բացատրեցիք բոլոր այսինքն տարբերակները, թե Սպարկի, թե Սինթիլդի, բայց այսպես հարց ունենք Սուրեն նահարցնում։ Բարև ձեզ, ասեք, խնդրում եմ, ունեմ բիզնես խաղապար, ազնվամորու աճեցում և սեփական հումքից հյութերի և մուրաբաների արդատություն, սակայն թերևս խաղապար է և բիզնես ծրագիրը թերևս չեմ ավարտել, որ ծրագիրին ճիշտ կլինի դիմել Spark թե Build։ Տեսեք, եթե դա դեռ բիզնես գաղափարի վավերացման փուլում է գտնվում, մենք ձեզ խորհուրդ կտանք դիմեք Spark ծրագրին, ում ազնվամորու աճեցումը բնականաբար գյուղատնտեսության ոլորտն է, մենք ողջունում ենք այդ ոլորտը իրիս բիզնես ինկուբատորի շրջանգործունեության շրջանակներում։ Նաև հիշեցնեմ, հուլիսի 8-ին և 9-ին, ժամը 4-ից 6-ը ընկա ժամանակահատվածում, մեր իրիս բիզնես ինկուբատրի գրասենյակում, ամիրյան 12 հասցեով։ Մեր դռները բաց են, բոլոր նրանք, ովքեր ցանկություն կունենան այցելեն մեր գրասենյակ, մենք կարող ենք խորհրդատվություն տալ, թե որ ծրագրին արժի ավելի դիմել, որն է ավելի նպատակահարմար տվյալ բիզնես գաղափարի իրականացման համար։ Կարող ենք նրանք, ովքեր որ համակարգիչ հանկարծ չեն ունենա, կարող են գալ մեր գրասենյակում նստել, մենք համակարգիչ կարող ենք տրամադրել եւ տեղում իրենք կարող են լրացնել։ Եթե հարցեր ունենան լրացման ընթացքում, մենք տեղում ենք, ներկա ենք, կարող ենք օժանդակել խորհրդով, այնպես որ սիրով ձեզ սպասում ենք։ Իսկ Սուրենին, Սուրեն ջան, դուք հանգիստ կարող եք դիմել Spark ծրագրին, նաեւ ես այսպեսի մի բան էլ ասեմ, մեզ հաճախ մեր ծրագրերը հաճախ մեր դիմորդները շփոթում են, Spark-ի փոխարեն դիմում են Start, Start-ի փոխարեն դիմում են Build, դա մեզ համար շատ նորմալ, մենք սովոր ենք դրան, որ երբեմն շփոթում են մեր դիմորդները, այդ բարակայում խառնվել անհրաժեշտություն չկա խառնվելու, անհանգստանալու, եւ որ մեր դիմորդը հասնում է բիզնես մոդելի կտավի ներկայացման pitching-ի փուլին, այս ժամանակ ժյուրին բնավ ինքը հասկանում է, որ այս տվյալ մասնակիցը միգուցե սխալ ծրագրի է դիմել եւ նա ավելի նպատակահարմար կլինի, որպեսզի այս ծրագրից տեղափոխվի մյուս ծրագիր, մենք խորհուրդ ենք տալի, խորհրդատվություն ենք տրամադրում եւ առաջարկում ենք տվյալ մասնակցին, այնպես որ կարող եք հանգիստ դիմել Spark ծրագրին, եթե հանկարծ ես սխալվեմ, ապա մեր ժյուրին այդ սխալը բաց չի թողնի եւ ես ճիշտ ուղղություն կտա, թե որ ծրագիրն է ձեզ համար ավելի կորեկտ։ Նաթալի, այլ հարց ունենք, իսկ կրթական կամ առողջությանը միտված խաղապարները առաջնային են, թե ոչ, Մարիամ Մոսյանն է հարցնում։ Առողջապահության, ճիշտ լսեցի։ Տեսեք, եթե այդ առողջապահ կախված եկան սխալեմ, դարձած է առողջությանը, երևի առողջությանը։ Առողջության, ահա։ Տեսեք, մեր դիմորդների եւ մասնակիցների շարքում, ցանկում, ակնհայտ ֆինանսավորվածների մեջ, եթե չեմ սխալվում, մենք ունենք, հա, առողջության, առողջապահական ոլորտին առնչվող բիզնեսներ, պետք է հաշվի առնեք մեր ծրագրերի պայմանները, այն է, եթե ձեր ծրագիրը գործում է, ձեր պրոյեկտը, բիզնեսը արդեն գործում է, ապա նա պետք է գործի մինչև 3 տարի, որպեսի բիլ ծրագրին դիմի, ավելի կայուն զարգացման նպատակով, բայց եթե ինքը արդեն գործում է 3-ից ավել տարի, ապա տարեկան շրջանառությունը չպետք է գերազանցի 100 միլիոն դրամը։ Մեր նպատակը փոքր եւ միջիների գեր փոքր
եւ փոքր բիզնեսներին ոտքի կանգնացնելն է եւ ավելի կայուն բիզնես ճանապարհի վրա ուղղելն է։ Այնպես որ եթե դուք գտնում եք, որ մեր մինչեւ 7 միլիոն դրամ ֆինանսավորումը փոխառության տեսքով կկարողանա ձեր բիզնեսին առաջ մղել, համեցեք։ Նաև նշեմ, մոռացանշեմ, որ Իրիս բիզնեսին կուպատրը իր թիրախը, ինչպես եւ ասացի, մեր թիրախը դա PMZ-ներն են եւ IT high-tech ոլորտները մեր թիրախային խումբը չեն, բայց նաև ունեցել ենք դիմորդներ եւ մասնակիցներ, ովքեր որ նույն առողջության աղջապահական ոլորտում IT լուծում են առաջարկել եւ դիմել են մեզ։ Կախված է կոնկրետ ձեր բիզնես գաղափարը ինչու՞մ եք անում եւ ձեր նպատակը Իրիս բիզնես ինկուբատորին դիմելու ի՞նչն է, որպեսզի ես կարողանամ ավելի հստակ ձեզ օժանդակեմ եւ օգնած լինեմ իմ պատասխանով, համեցեք մեր բաց ժամերին, հուլիսի 8-ին կամ 9-ին, եւ ես սիրով տեղում հարցերով կհասկանամ, թե ինչպես կողնորոշեմ ձեզ, որ ծրագրին դիմեք։ Նաթալի, քանի որ մենք արդեն քիչ մոտ խոսեցանք ֆինանսավորման մասին, եւ գիտեմ, որ բավականին մարդկանց այս մասը հետաքրքիր է լինելու, եթե հնարավոր է ավելի փաստաբեկ ֆինանսավորման մասին, ինչպես է մեկ անգամից եք վճարում, թե stage-ներ կան, ինչպես որ ասեցիք սահման ապահովումները եւ այլն, ավելի մանրամասն կխնդրեմ ներկայացնեք։ Սիրո, տեսեք, քանի որ մեր դիմորդ մասնակից ռեզիդենտները ներկայացնում են բիզնեսի տարբեր ոլորտներ, մենք ընդհանուր ձևաչափ հստակ ձևաչափ ունենք բոլորի համար ստանդարտ։ Յուրաքանչյուր ռեզիդենտի, յուրաքանչյուր բիզնեսի հետ մեր մոտեցումը լիիրավ անհատական է, այսինքն կախված բիզնեսի յուրահատկություններից, կախված նրա առանձնահատկություններից, հա, կախված նրանից, թե բիզնես պլանը ինչպես է գրվել, նպատակը ինչու՞մ է, ֆինանսավորումը ինչու՞մ է, այսինքն բիզնես պլանը իր մեջ ներառում է նաև ֆինանսական եւ ներդրումային պլան իրոք, եւ այդ պլանը պետք է իր մեջ ներառի այդ ֆինանսական բացվածքը, ներդրումային բացվածքը, եւ նաև յուրաքանչյուր ռեզիդենտ ինքը պետք է ֆիքսի դա։ Կախված այդ բոլոր առանձնահատկություններից, նույն այդ ֆինանսավորումը մենք դրան անվանում ենք, այդ մասնաբաժինները կարող են լինել մի անգամից կամ մաս առ մաս։ Դա շատ ինդիվիդուալ հարց է, ես ինքը ունիվերսալ պատասխանը որպես այդպեսին չունի, եւ կախված թե ինչ ծրագիր է, ինչ բիզնես է, ինչ ոլորտ է, ինչպես է դա արվում, ինչ նպատակով է դա արվում եւ այլն, բայց ընդհանուր կարող եմ նաեւ ասել հետեւյալը, որ ինքնազբաղվածների, այսինքն Spark ծրագրի դրամաշնորը լինում է, որ նաեւ միանգամից ամբողջական է դրամադրվում, չնայած դա միայն ոչ միայն Spark-ին է վերաբերվում, էլի բիզնեսի առանձնահատկությունից ելնելով հնարավոր ամբողջությամբ տրվի, բայց նաեւ կլինի մաս-մաս։ Ու նաև ասեմ, որ այս պարագան փոխառություն, հա, Spark-ի, Start-ի եւ Build ծրագրերի ֆինանսական մոդելը, դրամաշնորհի եւ փոխառության համադրությունը դա Build-ն է։ Համադրության մասը 3-ից 4% է, այսինքն դրամաշնորհը դա grant-ն է, իսկ փոխառությունը դա վարկն է, կոպիտ ասած, եւ այդ վարկը ունի տոկոս, 3-ից 4%։ Ինքը բիզնեսի աջակցման տեսանկյունից 3-ից 4%-ը ինքը բավականին մաչելի տոկոսադրույք է, եւ հավատացնում եմ ձեզ, որ մինչեւ այսօր ունեցած մեր փորձի տվյալներից ելնելով, դեռևս մենք նմանատիպ խնդրի առջև չենք կանգնել, որ փոխանակ օգնենք, ունկնել հանենք, չէ, այդպես չի։ Մեր բիզնեսները, մեր շահառուները, մեր ռեզիդենտները իրենց համար այս ֆինանսական մոդելը բավականին աշխատունակ է, իսկ արդեն ստարտ ծրագրի պարագայում ամբողջապես փոխառություն է, եւ դա էլի 3-ից 4% բլոկոսի չափով է լինելու։ Ֆինանսավորումը ստանում են մասնակիցները համաձայն իրենց բիզնես պլանում ներառված ֆինանսական եւ ներդրումային պլանի տվյալների, իսկ հետ վերադարձը Build-ի ստարտ ծրագրերի շրջանակներում
յուրաքանչյուր մասնակից իր համակարգող կոչի հետ միասին մշակում է հետ վերադարձման ժամանակացույցը, այնուամենայնիվ նա ըստ մեր ծրագրի պայմանների չի կարող գերազանցել 2 տարին, այնպես որ ինքը բավականին լավ մոդել է ֆինանսական եւ գործում է կարեւորը։ Շատ շնորհակալ եմ։ Նատալի, Մարիամ Պողոսյանն նորից հարցնում, ասում է, որ ուղղակի յուրից է, արդյոք հնարավոր է առանցած շփվել։ Արդյոք անհատական խորհրդատվության մասին է խոսքը։ Չեմ կարող ասել, որտեղ հարցը այդքան ներ։ Այո, այո։ Տեսեք, մեր բաց ժամը ֆիզիկապես մենք անց ենք կասնելու մեր գրասենյակում, դրանից զատ առցանց հանդիպման հնարավորությունը դերևս հենց հիմա է։ Մեծ սիրով կանրադառնամ ձեր հարցերին, եթե կարող եմ օգնել ինչ-որ այլ կերպ հենց հիմա, կարող եք ձեր հարցերն ուղղել ինձ, սիրով պատասխանեմ։ Ինչպես նաև կարող ենք նշել, որ թեգուս եթե հետո հարցեր ունենաք, Նատալին եւ Հալգոպը վստահ ձեզ կգնան պատասխանել, կոմենտներ միան ուղղակի թողեք։ Իհարկե, կարող եք հանգիստ մեզ գրել Facebook-յան մեր էջում, անպայման անդառնում ենք բոլոր հարցերին եւ անպատասխան գրություն մեզ մոտ չի մնում, այնպես որ դուք կարող եք ձեր հարցերը նաև ուղղել Facebook-յան չաթի միջոցով կամ գրել մեզ մեր էլեկտրոնային փոստին, որը հիմա ես այդ էջը կբացեմ, որպեսզի ձեզ համար հասանելի եւ տեսանելի լինի։ Տվյալները նաև առկա են մեր Facebook-յան էջում եւ բնականաբար մեր պաշտոնական կայքերում համեցեք։ Yeah, Natalie, այն հարցնի, հիմա երբ որ ասենք արդեն ավարտվի, ենթադրենք ավարտվեցած ծրագիրը եւ ֆանդ գումարը կամ ֆինանսավորումը եղավ, դուք ինչպես է ձեր follow-up system-ը իրենց հետ, business-ների հետ, եւ արդյոք իրենց promotion-ի կամ support on-make pitch-ը։ Այո, իհարկե անում ենք եւ մեր նպատակն է անել շատ ավելի շատ, որի համար մենք հիմա աշխատում ենք դրա վերաբերյալ։ Սկզբից, իմ ներկայացման սկզբից նշեցի, որ մեր նպատակն է մեր ռեզիդենտներին էքսպորտի հնարավորություն տալ արտահանության տարբեր երկրներ, շուկաներ, Ռուսաստան, Ամերիկա եւ այլը, եւ մեր նպատակն է օժանդակել եւ աջակցել մեր ռեզիդենտներին այդ հարցում։ Օժանդակության այլ գործիքակազմեր նույնպես մշակվում են եւ մշակման փուլում են այս պահին, այնպես որ հուսամ շատ կար ժամանակում արդեն մենք կարողանանք այդ ծրագրերը իրականացնել մեր ռեզիդենտների հետ միասին։ Մենք արդեն այս երկրորդ տարին է, որ գործում ենք եւ երրորդ հայտադիմների երրորդ փուլն ենք հայտարարում։ Ես համոզված եմ, որ շատ կար ժամանակում մենք ել ավելի կմշակենք եւ հնարավորությունների այդ բազմազանությունը կտրամադրենք մեր ռեզիդենտներին։ Տեսեք, ֆինանսավորումից հետո յուրաքանչյուր, ընդհանրապես մեր յուրաքանչյուր ռեզիդենտի կցված է համակարգող քոուչը։ Մեր ռեզիդենտները կապ են հաստատում իրենց համակարգող քոուչերի հետ, հարցերի պարագ դեպքում մենք ունենում ենք նաև աշխատանքային այցեր մեր ռեզիդենտների, տեսնելու թե տեղում ինչպես է վարվում բիզնեսը, հորդատվություն ենք տրամադրում, որ հետևողական ենք, որպիսի նրանք գրագետ շարունակեն իրենց բիզնեսները վարել, հնարավորություն ենք տալիս մեր ռեզիդենտներին նաև մենթորի հետ կապ հաստատելու համար, կախված ոլորտից, կախված թե կոնկրետ տվյալ ռեզիդենտը ինչի, ինչ նպատակ ունի, ինչ նպատակը հետապնդում մենթորի հետ կապված, եւ իհարկե մեր գրասենյակում, այդ թվում նաև առցանց, մենք բազմապիսի ու բավականին հետաքրքիր միջոցառումներ, հանդիպումներ, սեմինարներ, քննարկումներ, այդպիսի բազմապիսի միջոցառումներ ենք կազմակերպում, որը հնարություն է տալիս մեր ռեզիդենտների իրար հետ կապվեն, իրար հետ սկսեն բիզնես անեն, networking-ի լայն հնարություն ենք ընձեռում այլ ոլորտի գիտակների, փորձագետների, մասնագետների հետ կապվեն, կապեր հաստատեն, կարիքի ու անհրաժեշտության դեպքում հանգիստ կարողանան նրանց դիմեն,
Այնպես որ բավականին բազմապիսի եւ բազմաթիվ են այդ գործիքակազմերը, որը որ մենք առաջարկում ենք մեր ռեզիդենտների։ Շատ լավ։ Հակոբ, հարցս ցեզ եմ ուղղում։ Դուք ինչ կարող եք, ինչ է ձեր ակնկալիքները ծրագրեն, ինչպես նաեւ ծեր ծրագիրը, the plan, ինչ ինչ ինչի գուզեք հասնել ծրագրի ընթացքում եւ ծրագրային հետո։ Հիմա քեզ ասեմ, որ ակնկալիքներս փողը չի, դա սուտ կլինի։ Կարծում եմ, որ բոլորիս ակնկալիքը ինքը փողն է, ֆինանսավորումը, եւ մեր հետեւորդները հիմա բոլորը ասում են, այո, ճիշտ ես Հակոբ։ Այդոր համար առաջին ակնկալիքը կարող եմ ասել ինքը ֆինանսավորումն է, քանի որ ֆինանսավորումը այդ գաղափարի շուրջ դա որպես առաջին քայլը կլինի որպես բիզնես աշխարհ։ Երկրորդ ակնկալիքը միանշանակ, ինչպես նշեցի, ինքը քիդելիքներն են, գիտեք ինչի համար, քանի որ առանց քիդելիքի դու չես կարող զարգացնել քո բիզնեսը, չես կարող դու, օրինակ, շատ մարդիկ ես գիտեմ, ինչ որ, չգիտեմ, ռեստորան բացել են։ Իրենց ասում եմ, ձեր բիզնես ռեստորանի նպատակը ո՞րն է, կամ ինչի համար եք աշխատում։ Չի գիտեն։ Օրինակ, ձեր տեսլականը ուզում եք 5 տարի հետո ուր հասնեք։ Հա, կարևորը մենք աշխատենք։ Այսինքն բիզնես պլանի կամ ծրագիր գրելը ինքը դա քեզ հնարավորություն կտա, որ դու իմանաս քո տեսլականը, իմանաս քո նպատակը, կարճաժամկետ եւ միջնաժամկետ, կարող ես կառուցես քո ֆինանսական մասը։ Շատ հաճախ մարդիկ աշխատում են առանց պլանավորման, այսինքն ամեն ամիս ինչ կան են ներդրելու այդ բիզնեսի մեջ, ինչ կան են ծախսելու, ինչ կան են շահելու։ Անշուշտ մենք կանխադեսումներ արել ենք, այսինքն ֆինանսական մասը որ գրես, կանխադեսումներ են, բայց այդ կանխադեսումները դա գոքնե քեզի, որ դու որոշակի պատկերացում ունենաս բիզնեսի շուրջ։ Այսինքն, եթե առնանք հարցին, պատասխանը ուրեմն առաջինը փողն է, ֆինանսավորումը, երկրորդը քիդելիքը, եւ այդ քիդելիքով դու առաջնորդվես դեպի բիզնես աշխարհ։ Երրորդը, ես իմ կարծիքով, որը շատ կարեւոր է եւ իրենց օգնում է այդ հարցով, որ ինքը connection, այսինքն networking-ն է, եւ դա կարող եմ ասել հստակորեն, որ օրինակ դու ինչ որ բիզնեսում խոշնդոտ ունես կամ խնդիր ունես, որ լուծումը չգիտես, թեկուզ դու հետո, այսինքն ֆինանսավորումից հետո, ես դեռ հələ որ չեմ ստացել ֆինանսավորումը, բայց ես ինչ որ գիտեմ իմ քոլեգաներից, ասում են, որ թեկուզ ստանալուց հետո, ինչ որ դու խնդիրի առաջ ընկար, իրիսին կարող ես հարցնել, որ օրինակ, ես ուզում եմ հաշվաբահ, ես ուզում եմ SPC ոլորտի մասնակետ, դա քեզի connect կկապի, այսինքն networking-ը կկապի այդ մասնակետի հետ, որ դու խնդիրի լուծումը կարող ես գտնել այդ միջոցով։ Այդպես կարող եմ հարցին պատասխանել երեք ակնկալիքներով, եւ այսպեսով, այսինքն եթե դու ունենաս ֆինանսավորում, եթե դու ունենաս քիդելիք եւ ինֆորմացիա քո բիզնեսի շուրջ, եւ ունենաս networking, ինչ կմնա, կմնա քո աշխատանքը, եւ կմնա քո իրագործումը, եւ կմնա քո աշխատանքը հենց հայրենիքում եւ հայրենիքի մեջ, այսինքն զարգացնես քո բիզնեսը եւ քո ակնկալիքները։ Ինչ երկրորդ հարցի վերաբերյալ, ինչ ասեցիք, ծովակ, միան գներեք երկրորդ հարցին, միատ քիչեցնեք։ Հա, եկեք այսպես ամփոփեմ, քանի որ ես ավելի շատ գուզեմ Նաթալին խոսի, որ ավելի շատ հետևորդները, ավելի շատ իրազեկման, այսինքն գիտնան, օրինակ իմ ակնկալիքները, ես ինչ որ ճիշտ ասած իմ բիզնեսը մի քիչ այդպիսի մոդել է, որ ինքը Հայաստանում այդպիսի կարույց մի քիչ դժվար կարող ես գտնել, որ կարող է կապ պահել հենց այդ օտար ազգի հանրության հետ, այդպիսի կարուսներ չունենք, մենք բացահայտում ենք, եւ մի քիչ բիզնես մոդելը դժվար էր, որ ինչպես գաղափար հա գա, բայց ինչպես դու կարող ես այդ գաղափարը, այսպես ասած, բիզնես մոդել դարձնես, դա ինչպես ասած թիմեցի Իրիսին, եւ Իրիսը ինչ որ քիդելիկներով եւ այդ դասընթացներով, եւ ավելի շատ կարեւորը, դա կարող եմ նշել վստահորեն, ժողովուրդ, չեք պատկերացնել բիզնես պլանը ինչ կան պրոֆեսիոնալ է, այսինքն այդ բիզնես պլանը, որ դուք կարդաք,
գասեք առաջին հերթին, վայ, էս ինչ է, այդ քանը պիտի քրեմ, 30 էջ, 35 էջ, բայց պատկերացրեք եւ վստահորեն ասում եմ, որ եթե գրեք դուք այդ բիզնես պլանի, այդ մարա գրգիտ, այդ քայլերը, որ քայլեք, վերջում գասեք, վայ, գիտեք ինչ, ես լուրջ գիտեմ, ինչպես կսեն մենք մեր լեզվով կամ այսպես ցագ ցուկը, հա, այդ ամեն ինչը գիտեմ, դա ինչ կմնա, ուրեմն միան կմնա իրա կորցելը, այսինքն դա մեծ հնարավորություն է իմ բիզնես մոդելով կորթարնամ, ես ուզում եի այդ տեղական արդատությունը արտահանման process-ը միան արտահանել չի, այլ արտահանման process-ը, որ կայուն հարթակ կստեղծել, եւ հատկապես միջին արևելքի հարության հետ մենք ընդհանրապես կապեր չունենք, այո, կապեր ունենք որոշ լրատվամիջոցների միջոցով, որոշ մարդկանց անհատների միջոցով, բայց որպես կառույց, որպես կայուն հարթակ ես չեմ տեսել, ինչ կանալ ուսումնասիրել եմ շուկան, բայց որ դառնա Արմարաբյան այդ կայուն հարթակը, որը կարող է ստարտափները կամ անհատ ձեռներեսները տեղական արդատությունը հովաստենք եւ առաջարկել մեր գործընկերներին միջին արևելքում, ինչու համար մենք կարող ենք ստեղծել 300 միլիոն շուկա, նոր շուկա է սա, այո, մորին ասեմ, անհատները կարող են, կարողացել են որոշակի կապերի միջոցով փորձեն, բայց այդքան այդ շուկան չի բացահայտված։ Ես ինչ կանեմ, մարդկանց թիմում եմ, որ ասեմ, եկեք փորձենք, եւ մեր հարևաններն են, այսինքն մենք չենք գնում Ամերիկա, բոլորը գնում են Ամերիկա, որ վաճարեն այդ արդատությունը, բայց իրենց ասում են, մենք ունենք մի քանի 100 կիլոմետրից ունենք հարևան երկիրներ, կամ երկրորդ հարևան երկիրներ կարող ենք ասել, ինչու՞ չէ իրենց վաճարենք այդ արդատությունը, գասեն այդքան բացահայտված չէ այդ երկիրը, բայց այնուամենայնիվ մեր գործընկերների եւ մեր թիմի շնորհիվ մենք կարողացել ենք բացահայտել այդ եւ իմացել ենք այդ շուկայի նրբությունների մասին, եւ ինչպես կարող ենք կովաստը, հա, տեսահոլովակները, մեդիա production-ը օգտագործենք, ինչու՞ չէ մեր դնդեցությունը զարգացնելու համար։ Այսպես կարող եմ եզրափակեմ, երբ նորից կարող եմ ամփոփել իմ ասածը, առաջին ակնկալիքը կարծում եմ բոլորիս ինքը ֆինանսավորումն է, երկրորդ ակնկալիքը պետք է ունենաք գիտելիքը, առանց գիտելիքի չես կարող քայադեվել եւ կայուն բիզնես ստեղծել, երրորդ ամփոփումը եւ ակնկալիքը դա ինքը networking-ն է, կապեր ստեղծել եւ այսպես։ Շատ-շատ շնորհակալ եմ, Հակոբ։ Ուրեմն վերջին երկու հարցերն ալդամ Նաթանին։ Նաթանի, եթե հնարավոր է սեկցեր սուքսես քեյսերի մասին, ինչպես նաև ինչ խորհուրդ կտաք, որ նոր թիմողները իրենք գնան դառնան հաջողակ, ինչպես նաև եւ ասենք հայրենակիցներին եւ էքսպատներ, եթե դիմում են, ինչպես իրենց կօգնեք իրենց ինտեգրման process-ի հետ կապված եւ սոֆտվերին։ Սիրով պատասխանեմ։ Տեսեք, ամենաառաջինը, որը որ ես կցանկանայի անդրադառնալ, թույլ տվեք ես կիսեմ իմ էկրանը, սա մեր պաշտոնական կայք edge-ն է, երևում է բոլորին։ Ահա։ Տեսեք, այստեղ հայտադիմումների ընդունման երրորդ փուլը ինքը hyperlink է, hyperhղում է, եւ որ նրա վրա սեղմում ենք, ինքը բերում է այս փաստաթղթի։ Նրանք, ովքեր որ մտադրություն ունեն դիմել մեր ծրագրին, անպայման խնդրում եմ, այցելելով մեր kaik edge irisbi.am, այստեղ միանգամից դեղինի մեջ հայտադիմումները դեղինով աչից եւ որ սեղմեք, կբերի այս edge-ը եւ հայտադիմումների ընդունման երրորդ փուլի պայմաններին կարող եք ցանոթանալ սեղմելով կամ այստեղ կամ այս hyperlink-ին, եւ կբերի ձեզ այս փաստաթուղթը։ Այս փաստաթղթում մանրակրկիտ նկարագրված է, թե ով է իրիս բիզնեսի կուբատրը, ինչով է զբաղվում, ինչպես է կարգը ընդունման հայտադիմումների, ովքեր կարող են մեզ դիմել եւ այլ եւ այլ, թիրախային խմբերը, առաջնային ոլորտները, կարելի ասել այն բոլորը, ինչը որ ես այսօր ձեզ ներկայացրեցի, շատ ավելի մանրակրկիտ ձևով նկարագրված է այստեղ։ Այդու նաև ընտրության չափորոշիչները եւ այլ, իսկ ամենավերջում արդեն կգտնեք մեր ծրագրի հայտադիմումները։ Հայտադիմումները խնդրում եմ լրացնել հայերեն լեզվով, իսկ մեր մասին, մեր
ռեզիդենտների գործունեության մասին, այսպես ասած success story-ների մասին մենք տեսաձայնագրություններ ենք հրատարակել մեր Facebook-յան էջում, ունենք դրանց մի քանիսը եւ շատ շուտով նաեւ մենք ունենանք ընդհանրական տեղեկատվական աղբյուր, որտեղ որ բոլոր ֆինանսավորված 44 առաջի փուլի մասնակիցների մասին է խոսքը եւ այն հետո դրանց կմիանան նաեւ երկրորդ փուլի ռեզիդենտները, որը արդեն միասին կլինեն բավականին մեծ քանակի արդեն ֆինանսավորված փոքր եւ միջին ձեռնարկությունների մի բանակ։ Տեսեք, շատ ուրախ եմ, իմ համար մեր գործունեության շրջանակներում success story ասածը հաջողության գրավականը կանում է եւ կայացավ այն պահին, եւ որ ես անձապ տեսա եւ վկայակոչեցի, որ մեր ռեզիդենտ մասնակիցները միմյանց օգնում են իրենց բիզնեսների մեջ։ Այսինքն մեկ ունի ինչ-որ մի ծառայություն կամ ապրանք, որ առաջարկում է մյուսին, եւ նրանք միասին կարողացել են ինքնուրույն, ինքնակազմակերպված ձևով միմյանց օժանդակեն եւ օգնեն։ Հենց մեր նպատակը, մեր ռեզիդենտների, մեր շրջանավարտների, ամբասադորների միության նպատակը կանում է նրանում, որպեսզի մենք կարողանանք այնպիսի մի հարթակ առաջարկենք մեր փոքր եւ միջին ձեռնարկություններին, որպեսզի նրանք կարողանան միմյանց հետ աշխատելով, միմյանց հետ կարողանան այդ միությունը ստեղծեն եւ միմյանց օժանդակեն։ Շատ ճիշտ ասած Հակոբը, մեր ռեզիդենտների իրոք որ միմյանց կարողանում են այդ հարցով օժանդակեն եւ օգնեն, եւ մենք էլ ավելի կջատակովենք, որպեսզի նրանք էլ ավելի շատ իրենց օգնեն։ Ու նաեւ իմ համար հաջողության գրավականներից մեկը կանում է նրանում, որ մեր առաջարկվող ծառայությունները այնքան ճկուն են եւ մոդելը առաջարկող ծառայությունների այնքան ճկուն է, որ 50%-ից ավել դիմորդ մասնակից եւ ռեզիդենտներից մեր համայնքներից է։ Դրանից ավել հաջողություն կարծես թե իմ համար անձամբ անձնապես ինձ համար չկա, դա շատ-շատ կարեւոր է։ Շատ շնորհակալ եմ Նատալիան։ Երկրորդ հարցը թե կոնկրետ հայրենադարձներին ինչպես մենք կարող ենք օժանդակել, ելի ուզում եմ շեշտել Հակոբի ասածը, ես համաձայն եմ նրա հետ, որ միգուցե դուք հանդիսանում եք ձեր այն երկրներից, որտեղից որ դուք վերադարձել եք, լինի դա Սիրիա, Լիբանան, այլ երկրներ, միգուցե դուք այնտեղ գործունեություն եք ծավալել, բիզնես գործունեություն, եւ դուք եղել եք բավականին հաջող, բայց պետք է հաշվի առնել Հայաստանում տվյալ բիզնեսը իրագործելու առանձնահատկությունները եւ հայրենադարձների մենք ինչով ենք օժանդակում։ Առաջին հերթին մենք հնարավորություն ենք տալիս իմանալ, թե ինչպես Հակոբն ասաց, բիզնես պլանի կարևորությունը կանում է նրանում, որ դա ձեր բիզնեսի վարման ճանապարհային քարտեզն է, մի քանի տարվա ձեր ճանապարհային քարտեզն է, կետ արկեր, ինչ անես, որպեսզի հասնես ուր, եւ այդ բիզնես պլանը գրագետ, գիտելիք ձեռբերելով գրագետ կազմելու արդյունքում յուրաքանչյուր հայրենադարձ վերադարձած հայրենագից ինքը արդեն հետ չի ընկնում Հայաստան բիզնես անելու օրենքներից եւ կանոններից։ Եվ երկրորդը, ինքը հնարավորություն է ունենում տեղացիների հետ համագործակցել, հնարավորություն է ունենում ամեն մի յուրահատկություն ինքը իմանալ։ Տեսեք, մեր համար, որ մենք նշում ենք դրամաշնոր, ինքը մի քիչ շատ է շեղում, որտեղ Հայաստանում բազմատեսակ ծրագրեր կան օժանդակող դրամաշնորների կարգով դրամադրվում են, հա, տարբեր ծրագրերի շրջանակներում, բայց մեր նպատակը համաձայն զարգացնելն է, որպեսզի ինքնազբաղվածին մենք կարողանանք մեկ քայլ առաջ մղենք, ինքը պետք է ունենա դրամաշնոր եւ այդ դրամաշնորը ճիշտ կիրառի իր բիզնեսի ան հասցնի բեին։ Նույնը բիլ ծրագրի շրջանակն է։ Եթե դուք բիլ ծրագրի դիմորդ եք կամ մասնակից, ապա այդ դրամաշնորհի մասը դրամադրվում է նրա համար, որպեսզի դուք հնարավորինս կարողանաք ոտքի կանգնել եւ դառնալ կայուն։ Այդ է պատճառը, որ ստարտ ծրագրի ժամանակ դրամաշնորհ չկա, միայն փոխառություն է, որովհետեւ իրիս բիզնեսին կուբատրը դա շահույթ հետապնդող համաձներին օժանդակելու բիզնես անել ցանկացողների համար է։ Այսինքն եթե դու որպես հայրենադարձ
դու իրավ ցանկանում ես բիզնես անես Հայաստանում, դու կարող ես մեզ դիմել։ Շատ լավ, Նատալի ջան, մի հարց եմ ուզում տալ, ճիշտ ասած ես էի ուզում ասել, դուք ասեցիք, շեշտեցիք, որ հայերեն լեզուն պարտադիր է եւ կարեւոր է, թե մի ժամանակ, թե ընթացքում, դասերի ընթացքում։ Սակայն ենթադրենք, որովհետեւ շատերն եթե հայրենատարածքն դիմում են, բացի արևմտահայերեն տիրապելուց, իրենք կարող են նաեւ այդքան լավ չտիրապետեն։ Արդյոք դա խնդիր է իրենց գրելու համար, այսինքն եթե դիմում են գրավոր, դա իրենց համար խնդիր է առաջանում, թե չէ։ Եթե մենք application-ը դրանում ենք, ապա։ Սովակ ջան, տեսեք, կոնկրետ հայտադիմումի լրացումը հայերեն թե անգլերեն, ցանկալի է հայերեն։ Բնականաբար, եթե դիմորդը հայերենին չի դիրապետում, ապա ինքը ինչպես է մասնակցելու դասընթացներին։ Այդ անձը, ով որ դիմում է տվյալ բիզնեսով եւ ուզում է Հայաստանում վարի բիզնես, ապա առանց հայերենի իմացությամբ ինքը ինչպես է անելու։ Այս պարագայում մենք առաջարկում ենք մեկ այլ լուծում, քանի որ ինքը PMZ-ներեն եւ հնարավոր է նաեւ բնականաբար այդպես է լինելու, թիմակիցներ կունենա, թիմ կունենա, հա, ապա մենք հնարություն ենք տալիս նմանատիպ մասնակիցներին ներգրավելու իրենց թիմակիցներին, բայց էլի պատասխանատվություն չի կցվում դիմորդ մասնակից ռեզիդենտի վրայից, եթե ինքը չի դիրապետում հայերեն լեզվին։ Դա շատ կարեւոր է, ինքը պետք է գոնե որևիցե մի կերպ կարողանա բիզնես վարելու համար տիրապետել հայերենի։ Ինչ կարծիք ես, Հակոբ ջան, ճիշտ չեմ ես ասում։ Ես ճիշտ ասած ուրիշ կարծիք ունեի, եթե թույլ կտաք, եւ առաջարկ մեր ուսումնական կետրոնը, որ ես ինքս հանդիսանում եմ որպես կորզատիվ տնօրեն, մենք կարող ենք սովորեցնել հայերեն։ Դա արդեն խնդրի լուծման առաջին քայլը կլինի, եւ նույն ժամանակ ինքը կարող է հաջողել Iris incubator 2013-ին, ինքը այսպես ասած կարող է, քանի որ այդպեսի փորձ արել ենք, ծրագիր իրականացրել ենք, ինչու՞ չէ մեր հայրենաթարցներին հայերեն, հիմա շատերը ինձ կասեն՝ լավ, մենք հայերեն գիտենք եւ այլն, ժողովուրդ, գիտեք ինչ, այստեղ մոտիկանանք ավելի հարցին, ավելի ուրիշ տեսանկյունից։ Օրինակ, բոլորս գիտենք անգլերեն, բայց որ գնաս Ամերիկա, այդ խոսակցական անգլերենը տարբեր է, եւ պետք է դու մի քիչ ավելի շատ հմտություններ ունենաս այդ լեզվի նրբություններին։ Նույնպես ես խրախուսում եմ եւ առաջարկում եմ մեր բոլոր հայրենաթարցներին, մենք բոլորս գիտենք հայերեն, բայց կան խոսակցական հայերենը, որ պետք է մենք սովորենք, որ պետք է մենք զարգացնենք մենք այդ խոսակցական հայերենը, դա միանշանակ մենք կօգնենք ինչ որ շապով, եւ այդպեսի մենք ծրագիր իրականացրել ենք հայերենի մասով, դա արդեն հարցին մեկ լուծումն է։ Երկրորդ հարցին, որ ես իմ ճիշտ է Նատալին ասածը, որ Հայաստանում ապրում եք եւ հայերեն չգիտեք կամ հայերենը մի քիչ թույլ է եւ ուզում եք բիզնես վարել, իմաստը չեմ տեսնում, ավելի լավ է որ ընդհանրապես բիզնես չանել այդ դեպքում, կամ ինչ որ, չգիտեմ, թիմի անդամ մասնակցի, քանի որ բիզնես վարելը առանց պաշտոնական այդ երկրի լեզվի իմացության դա անհնար բան է։ Շատ-շատ մերսի Հակոբ պատասխանին համար։ Կրնայք ծրակի անունն ալ ասել, արի խոսենք արևելահայերեն։ Հա, արի խոսենք արևելահայերեն, շատ եմ իմ ասում։ Եվ լավ ծրակիր է իտեր։ Շատեր ասում են հիմա արևմտահայերեն եւ արևելահայերեն, չէ, այդպես չէ ժողովուրդ, մենք պարզապես քորզնական աշխատալեզուն զարգացնում ենք, քանի որ եթե օրինակ մեծամասնության հետ շփվելուց կոնե պետք է իմանաս մի քիչ ավելի այդ աշխատալեզուն եւ քորզնական, հա, խոսակցականը, եւ ինչու՞ չէ, եւ հավատացեք, որ բոլորը հասկանում ենք ես, եւ այստեղ ուզում եմ մի հատ խորհուրդ տալ լեզվի մասով։ Երբեք եւ երբեք մի ասեք, որ ես լավ չեմ խոսում, փորձեք խոսել, եւ բոլորը հասկանում են։ Ես տասախոսում եմ, օրինակ Արցախում ամենից հասկանում են, խնդիր չունեմ, Լորիում, Կորիսում բոլորը, այսինքն հասկանում են, այո, գարա էքսենտը ազդում է, բայց դա նորմալ բան է, Ամերիկայում 1001 էքսենտով խոսում են, բայց խոսակցական անգլերենը բոլորը հասկանում են։ Նույնպես էստեղ խոսակցական հայերենը եթե մի քիչ զարգացնես, բոլորը կհասկանան եւ կարող ես վարես քո բիզնեսը։
Շատ-շատ մերսի ու մենք այսպիսով կավարտենք մեր live Q&A-ը։ Շատ շնորհակալություն ուզեմ ասել Նատալին և Հակոբին, որ այստեղ գտնվին այսօր և մեր բոլոր հարցերին պատասխանեցին։ Ինչպես նաև ուզեմ նշել, եթե այլ հարցեր ունի, կխնդրեմ գրեք կոմենտներով, Նատալին և Հակոբը ձեզի պատասխանեն, ինչպես նաև իրիսի Facebook-ի page-ին և Նատալին ավելի կգրնանորից շեշտել և նշել, ինչով բնակ դիմել իրիսին։ Շնորհակալություն։ Զովակ ջան, քանի որ արդեն մի քանի օր է մնացել մինչև հայտադիմումների ավարտը, հուլիսի 10-ը ներառյալ մինչև երեկոյան գիշերը 23:59-ը, կարող եք մեզ դիմել եւ ամսի 8-ին, հուլիսի 8-ին եւ հուլիսի 9-ին ժամը 4-ից 6-ը ընկած ժամանակահատվածում համեցեք մեր գրասենյակ Ամիրյան 12.2 հասցեով, դա Ամիրյանի սասի դիմացի հատվածն է։ Համեցեք այստեղ, եթե հարցեր կլինեն, մեծ սիրով ես եւ իմ աշխատակիցները, իմ գործընկերները կօգնենք ձեզ թե լրացնել, ընտրել ճիշտ համապատասխան ծրագիր եւ թե ինչպես հարցերին մոտենալ լրացնելու ընթացքում։ Շատ կարճ է մնացել ժամանակը, բայց հայտադիմումները շատ պարզ է լրացնելը, կարեւորը միտքը լավ ձևակերպված լինի։ Կարևոր է ուշադրություն դարձնեք մի քանի հարցին, որի պատասխանը կարելի ասել պետք է արտացոլված լինի այդ հայտադիմումներում։ Ո՞վ եք դու, ոչ թե ձեր անձը, այլ դուք որպես ձեռներեց, դուք ո՞վ եք, ինչով եք զբաղվում, ինչ եք առաջարկում, ում համար եք առաջարկում, ինչպես եք դա անելու եւ ինչքան գումար է ձեզ անհրաժեշտ։ Ինքը ընդհանրացված շատ բիզնես գաղափարի մենակ բիզնես գաղափարն եք դուք ներկայացնելու, այնպես որ շատ հակիրճ, ուղակի, հասկանալի եւ լակոնիկ ներկայացրեք ձեր միտքը, ձեր բիզնես գաղափարը հայտադիմումով։ Մեր հայտադիմումները հասանելի են թե Facebook-յան էջում, կարող եք այնտեղ գտնել Spark Build եւ Start ծրագրերի հղումները, ինչպես նաեւ մեր այցելեք մեր պաշտոնական կայք էջ, մեր Facebook-յան էջում բոլոր տվյալները առկա են։ Եթե հանկարծ հարցեր կլինեն, սիրով ձեր հարցերին բոլորին կպատասխանեմ, գրեք մեր Facebook-յան chat-ում, անպայման կանդրադառնամ։ Թերևս այսքանը, շնորհակալություն, որ հյուրընկալեցիք։ Ձեզ շնորհակալ, Հակոբ, այլ սելի ունեիք։ Ես ճիշտ ասած կուզեմ եզրափակել իմ խոսքը, որը ուզում եմ այսպես մոտիվացնեմ, հա, բոլորին, որ եկեք Հայաստան եւ եկեք աշխատեք եւ եկեք միապանվենք եւ եկեք զորակցել իրար եւ ինչու՞ չէ իրիսը դա ձեզ համար գլինի որպես աճագից, իրիսով կարող եք սկսել ձեր առաջին քայլերը եւ ձեզ ասեմ, թե գուստուք չի չստանաք ֆինանսավորում, դա աշխարհքին վերջին օրը չէ եւ դա չի նշանակում, որ ձեր բիզնեսը չի գործում։ Հավատացեք, որ Facebook եւ Google-ը սկսեցին գարաժից, եւ ես սկսել եմ, օրինակ, չեմ գիտեր շատ փոքր տեղից, եւ բոլորը այդպես սկսեցին իրենց բիզնեսը փոքր քայլերով եւ շատ այսպես անհարմար իրավիճակներում, բայց եթե հավատաք ձեր բիզնեսին, եթե հավատաք ձեր գաղափարին, կարող եմ ասել, որ հաստատ կարող եք հաջողել։ Միանժամանակ պետք է համբերություն եւ վճռական ոգի, որ դու կարող ես իրականացնել ձեր պլանը։ Շնորհակալություն հրավերի համար, Զովակ, շնորհակալություն Նատալի հնարավորության համար։ Ես կսպասեմ իմ արդյունքները, չգիտեմ, բայց ամեն դեպքում շնորհակալություն Իրիսին այդ ամեն մեր անցած գիտելիքների համար, գիտելիքը շատ կարևոր է, եւ շնորհակալություն մեր հետևորդներին, մեզ հետևեցին եւ ինչ որ հարցով կարող եմ օգնել, ես պատրաստ եմ։ Տեսչում։ Շատ շատ լավ, շատ մոտիվեյշնալ է խոսքը, Հակոբ, եւ այսպես էլ կավարտենք։ Հակոբ, հաջողություն ցեզ, Նատանի, շատ շնորհակալ ենք։ Մինչ կան համտիվում։ Շնորհակալություն, Զովակ, շնորհակալություն Ռիպատ Արմենիային նման հնարության համար, սիրով ենք աշխատում միասին ձեզ հետ, հաջողություն։